Բարև ձեզ, սիրելի գորիսեցիներ ջան, ձեր ցավը տանը։ Ես գիտեմ սյունեցիների, գորիսեցիների, թասիբով, նամուսով, պայքարող ու միշտ ուժեղ տեսակը, այո։ Սամվել Կարապետյանը 10 ամսից ավելի է, ինչ կալանավորված է, որ հարցնեք ինձ որպես իրավաբանի, լավ, ինչն է հիմքը կալանքի, կասեմ իրավական որևէ հիմք չկա, բայց կա քաղաքական հետապնդում, կա վախ, այն աստիճան վախ, որ մինչ օրս շարունակվում է, մինչ օրս, վերջին շրջանում շատ եք չէ լսում, որ ասում են Ամերիկայում էսպես է լինում, Եվրոպայում էսպես է լինում ու իբրև Հայաստանը 8 տարի է ժողովրդավարության բաստիոն է։ Մի օրինակ վերեմ։ 2024 թվականին, երբ արդեն ԱՄՆ-ում սկսվել էին նախագահական ընտրությունները, երկու իրար հակադիր ուժեր կային՝ Տրամպը եւ Բայդենը։ Տրամպի նկատմամբ ԱՄՆ դատարանը մեղադրական վերդիկտ է կայացնում, բայց ասում եմ մի վարքյան, նախընտրական շրջանը երկու քաղաքական հակառակորդ ուժերը պետք է հավասար պայմաններ ունենան, հավասար պայմաններ։ Իսկ ինչա կատարվում Հայաստանում։ Մինչ օրս Սամվել Կարապետյանը տնային կալանքի պայմաններում է, բայց ոնց ասել է Սամվել Կարապետյանը, կալանքի պայմաններում էլ հաղթելու Նիկոլ Փաշինյանին։ Ձեր հետ միասին։ Ժողովուրդ ջան, ակնհայտ է, որ առաջնային խնդիրը մեր երկրում դա բարեկեցությունն է, բարեկեցությունը։ Իսկ դրա համար ինչ է պետք։ Աշխատատեղեր։ Սամվել Կարապետյանը այն մարդն է, որ իսկապես նայենք մեր նոր անկախ հանրապետության պատմությունը, ամենից շատ աշխատատեղեր, ամենից շատ բարեգործություն արած մարդն է։ Իր հիմնական գործունեությունը, իր վաստակը ապահովելով Հայաստանից դուրս։ Պատկերացնում եք 90-ականներին, երբ Սամվել Կարապետյանը ընտանիքի հետ միասին արդեն արտերկրում էր գտնվում եւ վաստակում էր իր միջոցները, առաջին որոշումներից մեկը, որ կայացրել է, դա եկեղեցի կառուցելն է Տաշիրում։ Այդ ժամանակ դեռ Սամվել Կարապետյանը միլիարդատեր Forbes-ի ցուցակի ներկայացուցիչ չէր, բայց իր միջոցները ներդրել է եկեղեցի կառուցելու մեջ, որտեղ Տաշիրում չի եղել եկեղեցի։ Հիմա պատկերացրեք Սամվել Կարապետյանը հանձնառություն է ստանձնել, պատասխանատվություն է վերցնել ամբողջ Հայաստանի համար, ամբողջ փոփոխության համար